Սիրելի հայրենակիցներ, սկսում ենք 1988 թվականի մեր վերջին, այսինքն տարեմուտի հաղորդումը։ Չնայած անցնող տարում մեր հանրապետությանը հասած ծանրագույն աղետին, ավերիչ երկրաշարժին, չնայած Սումգայիթին եւ շրջափակմանը վստահաբար կարող ենք ասել, որ 88 թվականը մեր համազգային մտքի ու խղճի, ազգային գիտակցության զարթոնքի տարի էր։ Չափազանց շատ եւ բուրն էին 88 թվականի իրադարձությունները, բայց մի կարևորագույն հայտնագործություն ըստ արժանվույն չգնահատվեց մեր կողմից։ Հայտնագործություն, որ մեր գիտնականները այս տարի 1988 թվականին ստեղծեցին ժամանակի մեքենա։ Այո, ժամանակի մեքենա, որի միջոցով մենք կարող ենք գնալ ճանապարհորդել եւ անցյալում եւ ապագայում։ Ճիշտ ասած, անցյալ գնալ չուզեցինք, առանց այն էլ 70 տարի անընդհատ հետ էինք գնում, որոշեցինք առաջ գնալ, մի 5 տարով եւ կազմակերպել իր ձևի մեջ այս եզակի հեռուստակամուրջը։ Եվ այսօր ձեզ առաջարկում ենք դիտել հեռուստակամուրջ 1988 թվական, 1993 թվական։ 1993 լսում եք մեզ։ Լսում ենք։ Պատրաստ եք, կարող ենք սկսել։ Պատրաստ ենք, վաղուց։ Այդ դեպքում թույլ տվեք ներկայացնել այսօր ստուդիայում գտնվող մեր հյուրերին։ Հովսեփ Հովսեփյան, Խորհրդային Միության Կոմունիստական կուսակցության նախկին անդամ, այժմ Հայոց համազգային շարժման ակտիվ գործիչ, Բարսեղ Բարսեղյան, դեռ Խորհրդային Միության Կոմունիստական կուսակցության անդամ, եւ Գևորգ Գևորգյան, Կանաչների միություն։ 1994 ներկայացրեք ձեր ստուդիայում գտնվող հյուրերին։ Հաճույքով, Հովսեփ Հովսեփյան, Դաշնակցության կենկենի անդամ, Բարսեղ Բարսեղյան, ռամկավար։ Մի հարց կարելի է։ Իհարկե, հենց դրա համար էլ հավաքվել ենք։ Իսկ ես ինչու չկամ 1993 թվականին։ Լեզուս էլ չի պտտվում, ինձ հետ հոմի բան չի պատահել։ Ցավոք, այո, Գևորգ։ Ինչից եմ մահացել։ Թոքերի քաղցկեղից 1992 թվականի մարտի 19-ին Երևանի թիվ 2 հիվանդանոցի 3-րդ հարկի 36-րդ հիվանդասենյակում։ Վախ, ջահել, ես գնացի։ Ուր, բա կամուրջը, հաղորդումը։ Ինչ կամուրջ, գնամ գուցե կյանքս փրկեմ, հենց հիմա կդիմեմ բժշկի, ծխելն էլ կթողնեմ։ Ներիր Գևորգ, կատակս անշուշտ անհաջող էր, ծխելն իհարկե թող, բայց քեզ ոչինչ էլ չի պատահել, պարզապես քո հազարավոր հայրենակիցների նման փախվելուս Լոս Անջելես։ Ես, Լոս, ինչու։ Չգիտեմ, հավանաբար լսել ես, որ այնտեղ մեղր ու կարակ են բաժանում, վերցրել ես թղթե շերեփդ ու հայ դե Լոս։ Դա դեռ ոչինչ, Լոսը փոս չէ։ Լավ, գուցե սկսենք։ Դուք սկսեք, եւ որպեսզի մենք 93-ականներս ավելի լավ հիշենք 88-ի ոգին, սկսենք որևէ երաժշտական համարով։ Սիրով, այդ դեպքում մենք ցուցադրենք 1988-ի ամենատարածված երգերից մեկը։ Դիտենք այն։ Հիմա մենք արդեն լրիվ պատրաստ ենք եւ սպասում ենք ձեր հարցերին։ Այդ դեպքում խնդրեմ ընկերներ, ով հարց ունի,
Աշխուժ, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է։ Կարելի է։ Իհարկե, խնդրեմ։ Մեզ բնականաբար առաջին հերթին հետաքրքրում է, թե ինչ է կատարվել Հայաստանում, ինչ է այն իրենից ներկայացնում։ Ասեմ, Հայաստանը այսօր ազատ, անկախ պետություն է Ռուսաստանի կազմում։ Այսպես որոշակի չի կարելի ասել։ Գոնե ասեք, գրեթե Ռուսաստանի կազմում։ Խնդրեմ ուրիշ հարցեր։ Իսկ ինչու ձեր մեջ ՀՀՇ-ի ներկայացուցիչներ չկան։ ՀՀՇ-ն լուծարվել է, ինչ է, Հայոց համազգային շարժումը կա։ Սակայն նա հիմա մի քիչ փոխել է իր պրոֆիլը։ Նա հիմա այնքան էլ շարժում չէ, այնքան էլ համազգային չէ, այնքան էլ չէ, չէ։ Իսկ ինչ է կատարվում Լեռնային Ղարաբաղում եւ նրա շուրջը։ Ազատագրված են եւ Լեռնային Ղարաբաղը, եւ նրա շուրջը։ Ինչ է, ուզում եք ասել, որ Արցախը վերամիավորվել է մայր հայրենիքին։ Ոչ, հավանական է մայր հայրենիքը մտնի Արցախի կազմի մեջ։ Խնդրեմ, մեր ստուդիայում ուրիշ հարցեր կան։ Դուք չեք ասի, իսկ ով է Ադրբեջանի ղեկավարը։ Հեյդար Ալիևը։ Ինչ եք ասի։ Ընկեր Հեյդար Ալիևը, իսկ Վրաստանին է Էդուարդ Շևարդնաձեն։ Էդուարդ Ամրոսիչ, իսկ Հայաստանին է իհարկե Դեվերչյանն է։ Ոչ, իսկ ով է։ Անչատեք խոսափողը։ Իսկ ինձ շատ է հետաքրքրում, թե ինչ է կատարում Ռուսաստանում։ Ռուսաստանում հիմա Погромче, пожалуйста, фонограмму. Вардунов все пытается подбрасывать нам гадости. И те, кого я вытащил, теперь меня бронят. И за свои деяния Крючков, Генаев с Павловым пытаются ответственность возложить на меня. Ах, друзья мои, друзья, ну как до этого вы дожили? Вы заклятые друзья, теперь мне лучшие враги. Все. Так, уважаемые депутаты, прошу спокойно выслушать. Одни и те же лица. Прошу регламента не нарушать. Ну что же вам на месте не сидится, когда пришла пора голосовать? Давайте примем 70 законов, давайте, а? Позвать министров, всех лишить поста, вот так. Кончайте свой базар у микрофонов. Ну что же вы, идите вы вообще вот так. Садитесь на места. Успокойтесь. Ну не надо лишних слов. Успокойтесь, куда вас так уж прямо понесло-то? Ну что вы, я прошу, как спикер вас молю. Ну не шумите вы, депутаты. Ну не орите вы, депутаты. Да не деритесь вы. Я это не люблю. Вот и все. Прошу меня приветствовать дружно. Но президент тоже встает. Съезд похож на казино. Это ясно всем давно. Все участники игры катят на меня шары. Спикер тут играет роль. Что он, понимаешь ли, король? От его крапленных карт получить легко инфаркт. Казино — это
казино. Сговорились все, понимаешь, заодно. У самих на руках нечем крыть, но президента хотят обдурить. Надоело и мне, и стране. Бултыхаться в таком, понимаешь, казине. Я имею идею одну, как конец положить казино. Казино! Ինչ պաշտոն է գրավում Լուկյանովը։ Նստած է։ Վայ։ Կրուչկովը նստած է։ Ռուցկոյը նստած է։ Խասբուլատովը նստած է։ Սա ինչ է։ Ամբողջ Ռուսաստանը նստած է։ Երևի Ելցինն էլ գնդակահարված է, իսկ Ժիրինովսկին կախված։ Ժիրինովսկին Ռուսաստանի երկրորդ դեմքն է, իսկ Ելցինը նստած է պրեզիդենտական աթոռին։ Ինչ պրեզիդենտ Ամերիկան գրավել ենք։ Ոչ, թերևս Ամերիկան է բոլորին գրավել, բայց մի հարցում հասել ու անցել ենք Ամերիկային։ Հիմա բոլոր հանրապետություններում 1-ից 2 պրեզիդենտ կա։ Այստեղ ստուդիայում մեզ մոտ հարցեր կան։ Խնդրեմ, բարձր, դուք հարց ունեիք կարծես։ Ես հարց չունեմ, ես ուզում եմ հանդես գալ հայտարարությամբ։ Ոչ մի հայտարարություն։ Մենք հո ՄԱԿ-ի ասամբլեայում չենք, Բարսեղ մի կտակիր։ Գործը շատ լուրջ է, թույլ կարդամ։ Լավ, թող կարդա։ Այսպես։ Ուրեմն մենք կոմունիստական կուսակցությանը չդավաճանած մի խումբ կուսակցականներ խորապես վրդովված ենք, որ հայկական հեռուստատեսությունը սկսել է հաղորդումներ հեռարձակել, որտեղ փաստորեն գովերքում է արևմտյան ապրելակերպը։ Չգիտես ինչու այդ հաղորդումներում միայն շղարշե վարակույրով ծածկված պերճանքներ ու վայելքներ են ցուցադրում։ Ոչ մի խոսք կապիտալի աշխարհին բնորոշ հակասությունների մասին, ոչ մի բառ շքավորների ու անչազուրկների մասին։ Բաց լրացնելու համար մենք սեփական ուժերով մի հաղորդում ենք պատրաստել, որ ուզում ենք նաև ներկայացնել ձեր ուշադրությանը։ Խնդրեմ։ Մենք սիրով կդիտենք այն, իսկ հետո անմիջապես կցուցադրենք մեր նկարահանած մի փոքրիկ ֆիլմ, որ կոչվում է Երևան 93։ ԱՄՆ կապիտալիստական աշխարհի ամենահզոր երկիրն է։ Արդյունաբերական արտադրանքի ծավալով այն աշխարհում առաջին տեղն է գրավում։ Առաջին հայացքից գեղեցիկ են Ամերիկայի քաղաքները, բարձրաբեր շենքեր, շքեղ առանձնատներ, եթերային ռեստորաններ, կազինոներ ու բարեր, բայց այս ամենը միայն ու միայն մի բուր հարուստների համար։ Այո, ԱՄՆ-ում առավել քան արևմուտքի այլ երկրներում սուր են կապիտալի աշխարհին բնորոշ հակասությունները։ Այդ ամենահարուստ երկրում այնքան բարձր են բնակարանների գները, որ շատերը, հատկապես նեգրերը, ապրում են պարզապես փողոցներում։ Շքեղագույն առանձնատներից մի քանի թաղամաս այն կողմ իրար գլխի կիտված հողակերտ կիսավեր բներ են, որոնց բնակիչները հիմնականում նեգրեր, զուրկ են ամենատարական կոմունալ կենցաղային պայմաններից։ Ահա ձեր առջև է հանրահայտ Հարլեմը, նայեք, միթե մարդ կարող է գոյատևել նման պայմաններում։ Օրեցօր բարձրանում են մթերքների գները, եւ այս ճոխ ու լկտի առատ խանութների կողքին շատերը աղբամաններն են քչփորում մի կտոր հաց հայթայթելու համար, կամ զբաղվում մուրացկանությամբ։ Այսպիսին է Ամերիկան, մի հարկանի Ամերիկան, որը չգիտես ինչու խուսափում են ցուցադրել զբոսաշրջիկներին, բայց Ամերիկայի աշխատավորությունը չի հաշտվում իր տրկական վիճակի հետ եւ չի դադարեցնում պայքարն իրեն շահագործողների դեմ։ Իսկ այդ պայքարի ավանգարդում իհարկե ԱՄՆ-ի կոմունիստական կուսակցությունն է։ Մենք ներողություն ենք խնդրում, որ մեզնից անկախ պատճառներով հաղորդումները խառնվեցին, եւ Ամերիկայի ապրելակերպի նվիրված խոսքերի ներքո Երևան 93-ի կադրերը դիտեցիք։ Բայց ոչինչ ֆիլմն այդպես էլ էր նայվում, չէ՞։ Դիտվում էր։ Խնդրեմ, դուք հարց ունեիք կարծես թե։ Այո, ես հարց ունեմ։ Գիտեք, հիմա շատ հաճախ խոսում են, թե մեզ ինչ է եղել, որ մեզ կօգնեն, ոտի կկանգնենք։ Ես ուզում եմ իմանամ ամերիկյան օգնության մասին։ Ինչ կարծիք ունեք արտասահմանյան օգնության մասին։ Այդ հարցը։ Մենք գիտենք այդ օգնությունը։ Արտասահմանյան օգնությունը նշանակում է, որ
հարուստ երկրների աղքատներից փող են հավաքում եւ տալիս են աղքատ երկրի հարուստներին։ Ժողովուրդը դրանով տուն չի պահի։ Ես մի հայտարարություն ունեմ, էլի հայտարարություն, այո, բայց շատ կարճ։ Արտասահմանյան օգնության մասին այդ հայտարարությունները մենք ընդունում ենք որպես սադրանք ուղղված մեր նորաստեղծ գթության միություններին եւ անձամբ նրանց նախագահներին։ Ինչ ես անընդհատ ամբողջ քթալի նման մեջ ընկնում, մի բանի մասին որ չգիտես, մի խոս իրելի։ Լավ, վերջ տանք եւ եկեք չբորբոքվենք ու անտեղի չվիրավորենք մարդկանց։ Այն էլ մարդկանց, որոնց շնորհիվ փաստորեն փակվեց ժողովուրդը թունավորող Նաիրիտը եւ Դամոկլյան սրի նման մեր վզին կախված ատոմակայանը։ Իդեպ, ինչպես է վիճակը 5 տարի անց։ Հենց նույն մարդկանց եւ նրանց համախոհների շնորհիվ վերածնվեց Նաիրիտը։ Ատոմակայանի գործերը այնքան էլ վատ չեն եւ մենք ըմբռնումով ենք մոտենում այդ հարցին եւ մեր հույսը չենք կորցնում։ Արտասահմանյան գիտնականները մտածում են այդ հարցի շուրջը եւ մենք համոզված ենք, որ մի քանի միլիոն դոլար ծախսելուց հետո ատոմակայանը կվերածնվի իր նախկին զորությամբ։ Իսկ ընդհանրապես ինչպես է էկոլոգիայի վիճակը։ Լավ է, մեր կառավարությունը այդ կարևոր խնդրին մեծ ուշադրություն է դարձնում։ Նույնիսկ էկոլոգիայի նախարարություն եւ էկոլոգիայի դատախազություն է ստեղծվել։ Պարզ է, ուրեմն եթե էկոլոգիայի նախարարություն կա, ուրեմն ոչինչ էկոլոգիան չի կարող փրկել։ Որպեսզի ավելի լավ պատկերացնենք, եկեք դիտենք մի փոքրիկ բեմականացում, որը կոչվում է բնության գրկում։ Տեր իմ Աստված, միթե այսպիսի անմահական օդ է լինում։ Շնչիր ու շնչիր։ Օդի մաքրությունից գլուխս պտտվում է։ Լավ արեցինք, չէ՞ որ այստեղ եկանք։ Հոյակապ գաղափարեր։ Գիտես, հանկարծ մտքովս ինչ անցավ։ Վերջ ասացի։ Հաջորդ արձակուրդը բնության գրկում ենք անցկացնելու։ Վաղուց էր ինչ բնության գրկում չէինք եղել։ Դուրը մի աշոտիկի թշիկներին նայիր, ես ինչպես են կարմրել։ Մա, սա ինչ է։ Սա Բալիկ ջան, ինչպես էր լեզվիցերին է։ Հայ, միթե մոռացել ես, Բալիկ ջան, սա ծառ է, ծառ։ Իսկ ծառը ինչի համար է։ Ծառը ինչի համար է։ Ծառը դե ինչի համար է ծառը։ Ծառը ինքն իր համար ծառ է, ոչ մի բանի համար էլ չի։ Իսկ սա ինչ է։ Այդ արդեն հիշում եմ, Բալիկ ջան, ծաղիկ է։ Հիշում ես 5 տարի առաջ նվիրեցիր։ Ինչ հոտուներ է։ Իսկ ծաղիկը ինչի համար է։ Ծաղիկը։ Ինչ ես դու էլ անընդհատ հարցնում, ինչ, ոնց, ինչպես։ Մի վիճեք։ Մի փչացրեք այսօրը։ Ձեր ժամանակը սպառված է։ Ոչ, խնդրում եմ, մի քիչ էլ։ Անհնարին է։ Ես կվճարեմ լրացուցիչ։ Անհնարին է, գիտեք որքան հետագրվածներ կան, արագ հակեք հակագազերը և դուրս եկեք ջերմոցից։ Ես հակագազ չեմ ուզում։ Ես հակագազ չեմ ուզում։ Լավ, ոչինչ, Բալիկ ջան, մյուս տարի նորից կգանք։ Հասկանալի է, որ գույները մի փոքր խտացրել էիք երևի։ Օդի մաքրության հարցում թերևս այո, Երևանում հիմա օդը մաքուր է։ Իսկ ասում եք Նաիրիտը վերաբացվել է։ Այո, բայց իր ողջ հզորությամբ չի աշխատում։ Մենք ավելի հեռու ենք գնացել։ Հիմա գրեթե ոչ մի գործարան կարգին չի աշխատում։ Բենզինի գների պատճառով էլ քաղաքում մեքենա չի մնացել։ Այնպես որ օդը մաքուր է, ոնց որ անտառում։
Միայն թել ծառ չի մնացել։ Այո, եթե մասսայական ծառահատումը շարունակվի, ծառ միայն թանգարանում կգտնենք։ Իսկ ինչու եք կտրում մեր կանաչ բարեկամներին։ Ճար չկա, տները պետք է տաքացնենք, թե ոչ։ Իսկ ինչ է, կենտրոնացված ջերմամատակարարումը չի բավարարում։ Ինչ է, ջեռուցում չկա։ Լավ, տները հոսանքով տաքացրեք։ Ինչ է, հոսանք էլ չկա։ Լավ, գազով։ Մի քայլ ելք չկա։ Կա։ Ես դաշնակցության կուսակցության անունից լիազորված հայտարարում եմ, որ ելք կա։ Կառավարությունը պետք է հրաժարական տա։ Եվ այդ դեպքում ջեռուցում կլինի։ Սրանից ված չի լինի։ Մենք կողմնակից ենք կոալիցիոն կառավարությանը։ Լավ, մի վիճեք։ Մեր հերոստակամուրջի նպատակը կառավարություն տապալելը չէ։ Բա ինչն է։ Մի հարցել ես տամ։ Լավ, եթե գազ չկա, հոսանք չկա, ջեռուցում չկա, ջուր չկա, ինչպես եք տաքացնում տները, լողանում, ճաշ եփում, հա։ Այդ հարցին կպատասխանի Արամ Սաթյանի նավթ երգը, որը կատարվում է առաջին անգամ, եւ լավ կլիներ առաջինը վերջինը լինի։ Մենք տասնյակ տարիներ քո հաշվին ապրեցինք, քո հաշվին խմեցինք, քո հաշվին սնվեցինք, զինվեցինք քո հաշվին ու դարձանք մեծալ հաղ, ես քո փառքն եմ երգում այսօր։ Եվ մի շունչը վերջին հիշատակը քո վար կպահենք հավատային խոսքին։ Դու աղբյուր մեր հոգու, դու հեղուկ կենարար, սև հավատ, սև հրաշք, սև ոսկի։ Երբ արդեն մենք ազատ ենք անկախ, ես կարող եմ ասել համարձակ ու անվախ, որ մեզ հույս ես տալիս կամքի ուժ ու հավատ, միայն դու այսօր։ Դու մեզ հույս ես բերում և բերում ես տաք ջուր, ջերմություն տներում, խորտիկներ և ապուր, այս դմեր էրգության սկացնենք լավ թե վատ, միայն մեզ չլքես երբեք։ Նավթ, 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 նավթ։ Իսկ արվեստի վիճակը ինչպես է։ Դա երկի շատ լավ է, որ ամերիկյան ֆիրմաները մեզ մոտ ֆիլմեր են նկարում, իսկ ինչով է զբաղված հայ ֆիլմը, ֆիլմեր նկարահանում է թե ոչ։ Անշուշտ, այ վերջերս մի շատ հետաքրքիր ֆիլմ են նկարահանել, Կնքահայրը։ Կնքահայրը։ Կոպոլան այստեղ է։ Դե իհարկե ոչ, պարզապես այդ մոտիվներով հայկական տարբերակն են նկարել։ Հիմա ձեզ ցուցադրենք մի հատված։ Կնքահայր, դուք գիտեք, ես ամբողջ կյանքում հարգել եմ գողական օրենքները, մաֆիայի օրենքները, և աշխատել եմ ապրել դրանց համապատասխան։ Ում որ պետքն է ներքևներում, միշտ օգնել եմ, վերևներում ում պետք է, վճարել, բայց հիմա ամեն ինչ փոխվել է, հարկային տեսչությունը պարզապես հետապնդում է ինձ։ Բա 6-րդ վարչությունը օր ու արև չի տալիս, չի թողնում, որ շնչեմ։ Բայց ինչու ես ինձ մոտ եկել, ես ինչ կարող եմ անել Վանո Սիրադեղյանի դեմ։ Կնքահայր, դու ամենազոր ես, քեզնից պրեզիդենտներն են վախենում, խնդրում եմ, օգնիր մեզ, փրկիր։ Լավ գնա,
Կփորձեմ մի բան անել, տեսնենք ինչ կստացվի։ Ախր ինչու։ Ասում էի չէ, Հայաստանի ոստիկանության դեմ խաղ չկա։ Լավ ֆիլմ է, գիտեք, բայց եկեք հոգևոր սնունդից անցնենք մարմնականի։ Հացի վիճակը ինչպես է։ Վատ չէ։ Առաջ 250 էինք ստանում, իսկ հիմա 350 գրամ։ Տեսնում եք, հացը ավելացել է, մարդկանց քանակն է պակասել։ Իսկ Արարատը որտեղը բռնեց։ Առաջին։ Վայ, հոյակապ է։ Ուրեմն նա կրկնեց 73 թվականի իր հաջողությունը։ Իսկ Մոսկվայի Սպարտակը առաջին։ Ուրեմն կիսել են առաջի տեղ իրար հետ։ Իսկ Կիևի Դինամոն առաջին։ 3 չեմպիոն։ Իսկ Թբիլիսիի Դինամոն առաջին։ Չհասկացանք, ԽՍՀՄ առաջնությունում առաջինից բացի ուրիշ տեղեր չկան։ Պարզապես ԽՍՀՄ առաջնություններ չկան։ Կան ազգային առաջնություններ։ Իսկ հայկական ֆուտբոլի որակը աճել։ Որակը չգիտեմ, բայց արդյունավետությունը իհարկե աճել է։ Անցյալ խաղարկության ժամանակ ամենափոքր հաշիվը եղել է 18-ով 2։ Ինչ եք ասում։ Իսկ ովքեր են Արարատի մրցակիցները։ Հոմենըթմենը եւ Հոմենմենը։ Չեմ հասկանում, ինչ Արարատը Լիբանանի առաջնությունում է խաղում, թե Բեյրութը վերամիավորվել է Հայաստանի հետ, հա։ Չէ, Բեյրութն ինչ են կանում։ Այ եթե կարողանայինք մի մարդասիրական միջանցք բացել, այսպես Լաչինով Միացյալ Արաբական Էմիրատներ։ Քանի որ խոսք գնաց քաղաքականությունից մի հարց։ Արտաքին գործերի մինիստրություն մենք միշտ ունեցել ենք, սակայն այն որևէ կարևոր գործոն նշանակություն չի ունեցել։ Հիմա ինչպիսին է վիճակը այնտեղ։ Հիմա, ինչպես վայել է ազատ եւ անկախ երկրին, արտաքին գործերի նախարարությունը շատ կարևոր գործեր ունի։ Իսկ այնտեղ գոնե խաղ է, թե ֆրակցիաներ, կուսակցություններ։ Չէ, կուսակցություններ, ֆրակցիաներ չկան։ Կա երկու խումբ։ Մի խումբը դեպի Ամերիկա է քաշում, մյուս խումբը դեպի Ռուսաստան։ Բայց դեռ հույս ունենք, որ մի խումբ կստեղծվի, որը դեպի Հայաստան կքաշի։ Իսկ ընդհանրապես քանի կուսակցություն կա։ Այդ հարցին կարող ենք պատասխանել միայն նոր մարտահամարից հետո։ Դե որքան հայ, այնքան կուսակցություն։ Այո, շատ բան է փոխվել այս 5 տարիների ընթացքում։ Եվ քանի որ այս փոփոխությունները աստիճանական են եղել, մեզ համար շատ դժվար է պատկերացնել, թե ինչպիսին է վիճակն այսօր։ Դրա համար մենք որոշեցինք մի այսպիսի էքսպերիմենտ անել։ 93 թվականի մի քաղաքացու մեր ժամանակի մեքենայի միջոցով բերեցինք 88 թվական առանց իր գիտության եւ գաղտնի տեսախցիկով նկարահանեցինք նրա արկածները։ Այս ինչ է կատարվել։ Ինչ-որ բան հաստատ այնպես չէ։ Սա Երևանն է։ Թե Երևանը չէ։ Ոնց որ Երևանն է։ Բայց այդ դեպքում ինչու են բոլոր շենքերը լուսավորված։ Ամեն շենքում մահացած չկա։ Կամ ուր են պատուհաններից դուրս եկող վառարանային խողովակները։ Չեմ հասկանում։ Իսկ ինչու են հանկարծ սկսել տրոլեյբուսներն ու ավտոբուսները նորմալ աշխատել։ Տաքսիներն ինչու են լեփլեցուն։ Բոլորը մի օրում չհարստացան։ Սիգարետս բրծավ։ Թարսինովան մոտս ընդամենը 6000 մանր փող ունեմ։ Տեսնես այդ գնով սիգարետ կճարեմ։ Հայ,
Սևանիկ, վաղուց չէի տեսել։ Բարև ձեզ։ Բարև։ Մալբորոն, ինչ արել, չէ, Մալբորոն թանկ կլինի։ Բոյը ինչ արժի։ 7000։ Ախպերի չէ, որ ձեր չես առում, կողքի սևանիկները 8-ով են ծախում, ամենայժանը ինձ մոտ է։ Հասկացա, $7։ Թո ինչ դոլար, մենք դոլարով առուտով չենք անում, դու ինչ վալուտին բառ ես եկել։ Հասկացա, ուրեմն դրամով, այո։ Բա դրամով, բա տանձի կորիզով չեմ վաճառելու։ Ցավը տանեմ, մոտս դրամ չկա։ Մանր ռուբլով չես վաճառի։ Իհարկե մանր ռուբլով է կարող վաճառել, բա մողոլական տուգրիկով չեմ վաճառել։ Հասկացա, ռուսական ռուբլով, չէ։ Չէ, ճապոնական ռուբլով։ Ռուսական, սովետական, հասարակ ռուբլով։ Լավ, վերջը։ Մանր ռուբլով կվաճառես։ Հա։ Ինչքան վաճառել։ Չէ, ախպեր, եմա դու առնող չես։ Չասի 7, լավ, 6-ով։ Խնդրեմ, մեկտուբ։ Չէ, ախպեր, մենք այդ փողով չենք վաճառում, սա ֆարշ է, սա չէ։ 500 Չէ, չեմ վաճառում, ինչ ես չեմ ծախում, 50,000 չեմ ծախում, գնա։ Լավ, հա, մի րոպե։ Գնա, խնդրեմ, 100-անոց, խնդրեմ։ Հա, բայց մեզ սրա մանրը չունեմ, ես չեմ կարող, ամբողջ օր առուտ ուրեմանում 100 ռուբլը հազիվ չեմ։ Մանր պետք չի, ես սիգարետ չունեմ, խնդրում եմ մի տուփ սիգարետ, մանր պետք չի չեմ ուզում, ուզում եք 500-անոց էլ տամ։ Լսի, բայց դեմքը ծանոթ է, հա հիշեցի, ես ասում որտեղից եմ քեզ տեսել։ Ով եղեսում չես աշխատում։ Ես փող ունեմ, ուզում եք մոնղոլական տուգրիկով վճարել, 1 դրամը 101 տուգրիկ։ Ես կարող եմ ռուսական 1 դրամը 14 ռուսական, 1 դրամը ուզում եք ես իտալականով վճարեմ, լիրով, ուզում եք մեքսիկականով վճարեմ։ Արա սա ինչ է ուզում ինձանից։ Մի հարց էլ անձամբ ինձ է հետաքրքրում։ Այ ասում եք գործարանները չեն աշխատում, փակված են։ Իսկ այդ գործարանի բանվորները ինչով են զբաղված, ինչ են անում։ Բիզնեսմեն են դարձել։ Ինչ բիզնեսմեն, այսինքն սպեկուլյանտ։ Հայ բիզնեսմենները լինում են 5 կարգի։ Առաջին կարգի բիզնեսմենները գնում են Մոսկվա, Իրան կամ որևէ այլ տեղ եւ ապրանք են գնում, ասենք մեծ արկղերով Մալբորո։ Երկրորդ կարգի բիզնեսմենները առաջին կարգիներից մի քանի արկղ սիգարետ են առնում եւ վաճառում մեծ տուփերով, բլոկերով։ Երրորդ կարգի բիզնեսմենները նրանք մի քանի բլոկ սիգարետ են գնում երկրորդ կարգիներից եւ վաճառում տուփերով։ Չորրորդ կարգի բիզնեսմենները երրորդներից մի քանի տուփ սիգարետ են գնում եւ մի քիչ ավելի թանկ վաճառում հատիկներով։ Հինգերորդ կարգի բիզնեսմենները հատիկներով սիգարետը գնում են եւ խոսում մեծ բիզնեսից։ Այս երկու երիտասարդի նման։ Լսենք նրանց խոսակցությունը։ Բարի Գեգամ ջան, Ախմեդ ջան, 100 տարի չես տեսել։ Ո՞նց ես, գործերդ ո՞նց է։ Լավ է, ինչպես։ Ինչ մտիլն է այսօրվա Ախմեդ ջան, ոչ մի բան չկա։ Հա, լսի, պեսո կա, կարող ա ուզես։ Ինչ պեսո կա։ Թուրքական են մանրներից է լավն է։ Բայց ռուսականով ու դոլարով։ Ինչքան է ռուսականով։ 1200։ Հա, թիվ չի ախպեր ջան, կառնենք։ Բայց լսի, 300 տոննա մի անգամից պետք է եկալես։ 300, էսա հաշվենք։ 1200, հա, ախպեր ջան, էդ է թիվ չի։ Գիտես որտեղ է, մեր մոտ Պայեստում սա, Երևանում է։ Դե արի գնանք նաղդը բառնենք հիմա։ Այսօր չեմ կարա, Գեգամ ջան, մի քիչ ուրիշ գործեր ունեմ։ Արի պայմանավորվենք վաղ առավոտը։ Եղավ, դե վաղ առավոտ կառնենք այդ։ Եղավ Գեգամ ջան, բայց լսի կարող եմ մոռանալ։ Չէ, հա, չէ։ Դե դավայ, ախպեր ջան, լավ էր որ տեսա, հաջողություն։ Բարևի տնեցի մեզ։ Գնացին։ Իսկ գիտեք թե ուր։ Հակոբը գնաց դրամ կամ տարադրամ ճարելու։ Գեղամն էլ գնաց շաքարավազ ճարելու։ Դա էլ եղավ բիզնես։ Ցավոք նման բիզնեսմենները մեծամասնություն են կազմում։ Դե ինչ բարեկամներ, ամեն ինչ սկիզբ ունի եւ վերջ, մեր հերոստակամուրջն էլ մոտեցավ իր ավարտին, մեզ մնում է հրաժեշտ տալ միմյանց։
Մի հարց։ Որքան ես հասկացա, մեր հիմնի հիմքում դրված է Միքայել Նալբանդյանի մեր հայրենիքը բանաստեղծությունը։ Եվ ես գտնում եմ, որ թշվառ անտեր բառերը չեն համապատասխանում մեր հիմնի ոգուն։ Իսկ չի կարելի այդ բառերը փոխել եւ հարմարեցնել մեր կյանքին։ Դե իհարկե կարելի է։ Բայց մենք ընտրեցինք բարդ ճանապարհ։ Մենք կյանքը հարմարեցրինք բառերին։ Բայց հետո բառերն էլ փոխեցինք։ Դարձրինք ազատ ու անկախ։ Ով գիտե, գուցե հետո կյանքը հարմարվի հիմնի բառերին։ Ինչ ուզում եք ասեք, բայց այս հեռուստակամուրջն ինձ վրա մի քիչ ծանր տպավորություն թողեց։ Իսկապես, եթե մեզ սպասում են նման զրկանքներ, ապա արժե պայքարը շարունակել։ Ապրում ենք էլի։ Եվ այնուամենայնիվ արժե, որովհետև 100 տարի հետո դասագրքերը կգրեն, թե մենք եզակի հնարավորություն ստացանք անկախանալու, գոյատևելու որպես ինքնուրույն պետություն, բայց մեր իսկ վախկոտության, մեր մորթապաշտության պատճառով մենք չկարողացանք պահել, փայփայել մեր նորաստեղծ պետությունը։ Հիմա շատ կարևոր է, որ յուրաքանչյուրս տեսնենք մեր վաղվա օրը, մեր ապագան, եւ յուրաքանչյուրս լինենք մեր տեղում, ծառայենք մեր հնարավորությունների չափով, մեր իմացածի չափով, եւ դեռ մեր փողոցում էլ տոն կլինի։ Լույս